Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական հերթական թողարկումն է Փարավցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 8-րդ խորհուրդ։ Այսօր հավաքարած ակրման օրն է։ Փակուն գրգին ակտիվացած է։ Եվրոպական միության հերթական առաքելությունը հերքած է Փակվի պաշտպանության նախարարության հաղորդակցությունը։ Արցախցիները պատրաստ են պաշտպանել Տավուշին քյուղերը։ Հուլուսի Աքար կարևոր է, որ Հայաստանը ընդունեց ինքը մեկնած խաղաղության ցերքը։ Դմուրնյան կարտասվի Հայաստանը գհիշեի գիրքի ներկայացումը ֆիքսի մեջ։ 01 ապրիլ տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 8-րդ խորհուրդը։ Նիստի նախագահ էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկասյան։ Նիստի ընթացքը քննարկված է Արևմտյան Հայաստանի կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Մինակ Աբրահամյանը ներկայացուց նախագիծ, որտեղ կասվի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Երևանի իշխանությունը պատրաստ է Հայաստանի Հանրապետության քանմը տարածքներ հանձնել Փակվի իշխանություններուն, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության կողմէն առաջարկված է այս օրինագիծը։ Հետևաբար թրույթ Ներառված ազգերու կազմակերպության կանոնադրության առաջին և 55-րդ հոդվածները, բնիկ ժողովուրդների իրավունքների հռչակագիրը, Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքները, Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Հոդվածի կետերուն կրնակցան ընդունարվեց Թրամնյա TV ինկայքը։ 1993-ի այսօր ազդագրվեցավ Արցախի կարևորագույն դիրքերեն մեկը՝ Քարավաճարը։ Քարավաճարի ազդագրման գործողությունը սկսած է 1993-ի 27 մարտին։ 01 ապրիլի շրջան արդեն ազդագրված է դասամարտիկներ Արմենակ Աբրահամյանի, Հովսեփ Հովսեփյանի, Վոլոդիա Ավետիսյանի, Սարգիս Ղարաբեդյանի, Միշա Թադևոսյանի, Հովսեփ Ներսիսյանի, Վիգեն Աբրահամյանի եւ այլոց շնորհիվ։ 93 թվականի մարտին վերջից Արևմտյան ճակատը իրավիճակը կտրուկ սրված էր։ Ադրբեջանական Փերտրո Քարավաճարը խմբավորում իսկ Արևմտյանի Փարավարավելյան ուղություններով սկսավ դիկունքային հուշկու հարձակողական գործողություններ ծավալել Մարտակերտի եւ Փերտրո շրջանների տեղակայվածական ուժերի ուղությամբ։ Ինքնապաշտպանական ուժերի հրամանատարության արչեւ խնդրի դրվեցավ վնասազերծելու Քարավաճարի եւ Փերտրոին տեղակայված կրակի գետերն ու ճախճախելու Փերտրո Քարավաճար խմբավորումը։ Քարավաճար ռազմական գործողությունը թատրված է Մարտակերտի շրջան ազգագրական մարտերմող Արցախյան ինքնապաշտպանական ուժերով թիկունքն ապահովելու նկատառումով ինքնապաշտպանական ուժերի հրամանատարությունը կկիթակցեր ձեռնարկվող ռազմական գործողության պարտությունը։ Հոսամեն Շքրսեվովեր զոհասեղանին կպահանջվեր ուժերու քերլարում բարձր քաղաքապահություն, ռազմավարություն, հմտության և ինքնազոհության պատրաստակամություն։ Մարտակերտի մեջ փոխադիվ ուժերով, բայց արդյունավետ պաշտպանություն կազմակերպել են յետք հայկական ուժերը 93 թվական 27 մարտ կանխագիծ չարվածներին հրետանային նախապատրաստությունը յետք ձեռնարկեցին Քարավաճարի շրջանի հենակետներու վնասազերծման և Փերտրոյի շրջանի հակառակորդի վերահսկողության տակ մնացած տարածքներու ազդագրման ռազմական գործողությունը քանի ուղղություններով։ Հյուսիսային Օմարի ուղղությամբ հարձակումներ իրականացնեն Նորար Թանելյանի հրամանատարությամբ գործող Մարտակերտի պաշտպանական շրջանի մարտակները։ 05 ապրիլը արդեն ամբողջ հայացքը կցնցալ հայկական զինված ուժերը դուրս եկած էին Օմարի լեռնանցք, այդպիսով ավարտին հասնելով Արցախի միջնաբերդ Քարավաճարին ազատագրումը։ Քարավաճարն ազատագրում է կենսական անհրաժեշտություններ Արցախի հյուսիսավտանգությունը ապահովելուն համար։ Ցնամին Քարավաճարին դուրս շբրդելու եւ ադրբեջանական քրակագետերը լրացնելու գործողությունը ընթացավ 27 մարտի մինչեւ 01 ապրիլ։ Արևմտյան Հայաստանի այս հատվածը 2020-ի 09 նոյեմբերի մինչև այսօր գրաված է թուրք-ադրբեջանական ուժերի կողմէն։ Փակուն իջեցուցած է 09 նոյեմբեր հայտարարությունը նշելով 2020-ի յետք Արևելյան Հայաստանը զենք է մատակարարած Արցախին։ Ավելին Փակուն Արևելյան Հայաստանին կմեղադրի 2020-ի յետք իր սահմաններուն հայերու կողմէն պաշտպանական զինք ստեղծելու մեջ, որ մեգալի հարձակողական գործողություն իրականացնել։ Փակվի ժողովրդական անկարծակի թարմացումը ցույց կտա, որ այն հողը, որը վրա կառուցված է Ալիևի հաղթանակը, ոչ միայն կտատանվի ատամենին, այլև հող չէ։ Արցախի բնազավթուն ու բնակչության 100% տեղահանությունը արդարացնելու իրավական հիմքեր չկան։ Հակումք ճշգոհ է, որ աջակցությունը չի ստացած Բրյուսելեն և Վաշինգտոնեն այն ատեն, երբ ադրբեջանական հողերը 30 տարի փռնազավթված էին։ Այժմ Ֆրանսիան պաշտպանության պայմանագիր ունի Արևելյան Հայաստանի հետ, իսկ Խաղաղության եվրոպական հիմնադրամը մտադիր է ռազմական օգնություն ցուցաբերել Հայաստանին, կսեմ Փակվին մեջ։ Բացի այդ, Լավրով և Փակվի արտաքին գործերի նախարարները միաձայն հայտարարեցին, որ ԵՄ առաքելությունը Արևելյան Հայաստանի մեջ վերածված է ՆԱՏՕ-ի առաքելության։ Փակուն նաև հայտարարած է, որ Երևանի մեջ ռևանշիստական տրամադրություններու ֆոնի Վաշինգտոնի և Բրյուսելի բացահայտ հայամիտ դիրքորոշումը կգրնա Արևելյան Հայաստանի մեջ վտանգավոր պատրանք ստեղծել։ Եվրոպական միությունը և Ամերիկայի միացյալ նահանգները կաջակցեն Երևանի մեջ Փակվի դեմ հնարավոր սադրանքներուն։ Եվրոպական միությունը և Ամերիկայի միացյալ նահանգները պատասխանատվություն են կրելու Հայաստանի ցանկացած կործանարար գործողության համար, ասաց է Փակուն։ Այս ամենը կտանե մեկ բանի, Փակուն կպատրաստվի Դավուշի մեջ նոր սադրանքի և ատոր համար կփորձի զոհի դերը լավ խաղալ։ Արևելյան Հայաստանի մեջ Եվրոպական միության դորթական առաքելությունը հերքած է Փակուի պաշտպանության նախարարության դարձած հաղորդագրությունը, թե հայկական զինված ուժերը իբր դեղաշարժեր կիրականացնեն սահմանին։ Ավելի վաղ Փակուի պաշտպանության նախարարությունը լուրեր է տարածած, թե հայկական զինված ուժերը Փակուի հետ սահմանին դեղաշարժեր կիրականացնեն, ինչը հերիքի հեծ Հայաստանի պաշտպանության նախարարությունը շեշտելով, որ պաշտպանական քերդեշտության դարձած հաղորդագրությունը չի համապատասխանել իրականությանը։ Հայաստանի մեջ Եվրոպական միության դորթական առաքելությունը ամբողջ օրվա ընթացք հապարեգություն իրականացած հայ-ադրբեջանական սահմանին երկայնքով ամեն չանգիստյան սովոր դեղաշարժներ չեն նկատված։ Հայաստանի մեջ Եվրոպական միության դորթական առաքելությունը բոլորին խաղաղ զատիկ մաղթ է, ասած է առաքելության էջը կատարած քրարման մեջ։ Եվրոպական միության դորթական առաքելության այս քրարման արձագանքած է նաև հարավային Կովկասի մեջ Եվրաստանի ճգնաժամին հարցերով Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլար, ուրախ եմ Հայաստանի մեջ Եվրոպական միության դորթական առաքելության կողմէն հաստատում ստանալու համար, որ անսովոր ռազմական տեղաշարժեր չեն նկատված։ Հենց սա առաքելության հիմնական նպատակը ապահովել առավել թափանցիկություն և վստահություն կառուցիլ։ Առաքելությունը կշարունակի բաց մնալ նաև Փակվի իշխանությունների ավելի շատ փոխգործակցության համար, գրած է Կլար։ Ավելի առաքելությունը ևս մեկ գրառում է իրաց 31 մարտ Հայաստանի մեջ Եվրոպական միության դորթական առաքելությունը բարեկներ է ուղարկած հայ-ադրբեջանական սահմանի հայկական կողմի մոնիթորինգ իրականացնելու և սահմանային անսովոր ռազմական տեղաշարժեր նկատելու պարագային զեկուցելուն համար։ Բոլոր բարեկները զեկուցած են, որ իրավիճակը հանգիստ է եղած և որ անսովոր տեղաշարժներ չեն նկատված։ Մեջբերման ավարտ։ Հայերը չեն կրնած իջիլ Արցախը, պետք է պահանջել, որ բանակցությունները սկսվին արցախցիներու Արցախ վերադարձին շուրջը, մեր փրկությունը վերադարձի մեջ է, բայց պետք է պայմանները լան ադրբեջանցիներն ու Թուրքիայի լքեն Արցախը, որբիսի ոչ միայն միջազգային խաղապարները, այլև Արցախի վերածնված հայկական բանակը լան Արցախի մեջ հայերու անվտանգության երաշխավորը։ Քանի դեռ ուշ չէ, հայերը պետք է համախմբվեն, պաշտպանելու իրենց պատմական հողերու հանդեպ իրավունքները, սկսեցեք Արցախին վերադարձեն և Դավուշի պաշտպանությունը, մենք արցախցիներս պատրաստ ենք պաշտպանել Դավուշին քյուղերը։ Այսօր մասնիստեպնի թեմի հետ զրույցը Սավ Արցախի Մարտակերտի շրջանի Մաղավուս համայնքի ղեկավար Հրանտ Շիրինյան։ Հոդվածի շարունակությունը կրնակարդարվեցին միաթիվին գայքը։ Անկարայի խորհրդանի ազգային պաշտպանության հանձնաժողովի նախագահ Հուլուսի Աքար հանդիպած Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչներ ու պալատի զինված ուժերի ու հանձնաժողովի նախագահ Մայք Ռոջերսի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքը Աքարը նշած է, հուսով որ կշարունակեն գործիքներու և այցերու փոխանակումը ի շահմեկ երկրներու, ՆԱՏՕ-ի դատարաշրջանային կառույցներու, խաղաղության, գայունության և դատարաշրջանը Թուրքիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգներու միջև որոշ խնդիրներ լուծելու։ Հուսով են, որ այցին ետգստանակ թրական արդյունքներ, հանդիպում են երկրագոներու հետ հարցի պատասխանի ընթացքը Աքարը նշած է, որ հանդիպանը քննարկած է նաև այն ամենը, ինչ թուրքական կողմը կառնե Փակվի Երևանի հարցին հետ կապված ու պնդիլ կարևոր է, որ Հայաստանը ընդունեց ինքը մեկնված խաղաղության ձեռքը։ 13 մարտի երեկոյան Ֆիքսար Մանուկյան կոկումբի թակվոր և Ռոզ Ավետիքյան սրահեն ներկայացավ համազգային շրջանային վարչության կողմէն կազմակերպված վարժապետի Վասիլիքի Փիթուլի զինվորական կարտասվի Հայաստանը գիշեր գիրքի ներկայացումը։ Ներգայ միութանց ներկայացուցիչներ հայ և հույն գրաստներ առաջնորդանցն սկսավ քուժումը հայտարարությամբ Ինգերեբե Կապարազյանի գորուստին լուրով։ Սիրելու համեստ ընկերուհին տարիներով համազգայինի Հակոբ Փափազյան երգչախ խումբին անդամ է, քանի որ առաջ ստացած էր ազատ օրի նշանվերը, սակայն չհասավ այլելու համազգայինի նախատեսված պարգևատրումը։ Հիշատակը հարգեցավ մեկ վայրկյանի հոստնկայությամբ համազգայինի կողմէ համադրվող ընկեր Ժակ Տամատյան իր հագիրջ բացման խոսքի մեջ նշեց, որ գիրքը բացառիկ կերպով կմիավորի 15-22-ի եղանակործությունները, հորին բացումը հիմնված իրական դեպքերով վրա։ Տոնհանդեսի մասին հոդվածին շարունակությունը կրնակարդարվեցնեմ միաթիվին գայքը։ Այսօրվան համար այսքանը։ Մացեք, բարև։